մեկ տարի առաջ, նոյեմբերի 9-ին, դավաճանական փաստաթուղթ ստորագրվեց, ըստ որի Արցախի մեծ մասը հանձնվեց. Արդյոք դրանով ամեն ինչ վերջացավ, թե մեր ու մեր երկրի առաջ այլ վտանգներ ևս կանգնած են։ Իհարկե չվերջացավ, դա միայն սկիզբն էր, եւ հենց շարունակությունը եւ հայ ժողովրդի ավարտը ու Հայաստանի պետականության ավարտը կանխելու համար է, որ մենք հիմա փողոցում ենք եւ պայքարում ենք, որովհետեւ անխոս է, որ հիմնական վերջնանպատակը Սյունիքի օտարումն է, որին հետևելու է ամբողջ Հայաստանի անկումը։ Բացի դրանից գնում է ամեն ինչ նրան, սա տանում է նրան, որ Հայաստանը հրաժարվի իր բոլոր իրավունքներից սեփական տարածքների նկատմամբ, միջազգային իրավունքով եւ միջազգային մակարդակով ճանաչված սեփական սահմաններից, փոխարենը ճանաչի խորհրդային ապօրինի վարչական ներպետական սահմանները որպես պետության սահմաններ, որը հանցագործություն է հայ ժողովրդի դեմ։ Բազում հանցագործություններ են արդեն այդպեսի գործվել։ Հիմա մնացած հանցագործությունները չգործելու համար է, որ մենք փողոցում ենք եւ իհարկե ռեժիմը հեռացնելու։ Մինչեւ դավաճանների ռեժիմը չհեռանա, մենք ոչ մի շանս չունենք կենթանի մնալու որպես ժողովրդ եւ որպես պետություն։ Պարոն Փաշինյանը նշում է, որ ոչ մի բանակցություններ չեն գնում, ոչ մի փաստաթուղթ չի ստորագրվելու, արդյոք հավատում եք նրա խոսքին։ Դրա խոսքերին ով հավատում է կամ միամիտ է կամ ուղղակի մտածել չգիտի։ Դա ստել է առաջին օրվանից եւ պարզ ստեր չի ասել։ Միշտ ասել է ճիշտ հակառակը նրա ինչ անելու է։ Ինչ ինքը մտածում է։ Երբ ես 2018 թվականի չհեղափոխության ժամանակ սատարում էի չհեղափոխությունը, չիմանալով որ դա չհեղափոխություն է, կարծում էի որ հեղափոխություն է, պատճառը նա էր, որ ինքը ծայրահեղ համոզիչ ձևով ստեր էր խոսում ամբողջ ժողովրդին եւ ամբողջ ժողովուրդ էր սատարում այդ շարժմանը։ Կյանքը շատ արագ ցույց տվեց ինքը ով է, եւ դրա համար ենք էլի մենք փողոցում, որպեսզի այլևս այս երկրում սուտ խոստումներ չլինեն ժողովրդին եւ հասարակության ուղված, որպեսզի ստեր չխոսեն, որպեսզի այլևս ճշմարտությունը դառնա ինստիտուցիոնալ երևույթ Հայաստանի քաղաքական դաշտում, եւ իր ստերն են, որ ժողովրդին այսօր դարձրել են թերահավատ, եւ ժողովուրդը չի հավատում ոչ մեկի խոսքի, որտեւ անընդհատ ստել են, իրենից առաջել են ստել։ Մենք նաեւ դրա դեմ ենք խորքում պայքարում։ Ժողովուրդը ինչ կարող է ու ինչ պետք է անի։ Ժողովուրդը կարող է ամեն ինչ։ Մեր ժողովուրդը դա չի հասկանում, բայց մեր ժողովուրդը, ինչպես մնացած բոլոր պետությունների ժողովուրդները, եթե ոտքի են կանգնում, նրանք կարող են կանգնեցնել կայսրություններ, նրանք կարող են ջախջախել իրենցից տարածքով շատ ավելի մեծ եւ հզոր պետություններ, բայց դրա համար անհրաժեշտ է ոտքի կանգնել, ոտքի կանգնել, ոտքի կանգնել։ Այս պահին դա է բանալին մեր փրկության։ Նորից դա էլ մեր խնդիրներից մեկն է, որ մենք այս պայքարով փողոցներում, հրապարակներում, հանրային եւ մեդիա դաշտում ամեն ինչ անում ենք, որպեսզի ժողովուրդը ոտքի կանգնի։ Արդյոք դուք պատրաստական եք պայքարը մինչև վերջ տանել, առանց կոտրվելու, հուսահատվելու։ Եթե կոտրվող եւ հուսահատվող լինեինք, վաղուց էինք կոտրվել եւ հուսահատվել, պայքարելու ենք մինչև վերջ։ Ինչպիսին էլ որ այդ վերջը լինի, մենք պայքարելու ենք, չենք կանգնելու։ Մեզ կանգնեցնել հնարավոր չի։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։